Ողջույն, քաղաքական շաբաթն է եթերում։ Այսօր գործընկերներ Թաթուլ Հակոբյանի և Հովսեփ Խուրշուդյանի հետ վերլուծելու ենք քաղաքական կարևոր իրադարձությունները։ Ողջույն, Բաքուն չի հանդարտվում, արդեն նորից Նախիջևանի հատվածում են հարձակում, որոշակի այդպես խոշոր դրամաչափի զինուժ են կիրառել Ելփին գյուղի ուղությամբ։ Sa ինչ է նշանակում, հա, այսինքն հոխորտանքներ, վերբալ սպառնալիքները նորից անցնում է որոշակի լարվածության, ինչից են դժգո, չեղարկեցին նաև դեմարկացիա դելիմիտացիայի մասով հանձնաժողովի նիստը, հանդիպումը հերթական հայտարարություններ մեկը մյուսին հետևող, Հասանովի հայտարարությունը, որին ավելի մանրամասն կանդրադառնանք, ինչ է տեղի ունենում, ինչից են դժգո հիմա։ Ի վերջո ինչ պահանջում են, ստանում են։ Դե երևի ինչ պահանջում են, չեն ստանում։ Եթե ինչ պահանջ էին ստանային, հավանաբար շահագրգռված կլինեին նախ չեղարկել, հետո տեղի կունենար Արմեն Գրիգորյանի և Հաջիևի պայմանավորված հերթական հանդիպում, որը տեղի չունեցավ, և այն սպառնալիքները, որ հնչեցնում են, դա նշանակում է, որ Ադրբեջանը ստացել է հնարավոր ամեն ինչ, բայց սիրտելի աբաներ ուզում, որ չի ստանում, և դրա համար դիմում է նման քայլերի։ Նախիջևանի ուղղությամբ 2018 թվականի հեղափոխության օրերին Ադրբեջանը, բայց իր տարածքում իհարկե, սա էլ ուզում եմ շեշտել, կարևորել, իր տարածքում դիրքային բարելավումներ ունեցավ, և ըստեղության եկավ մի պահ, որ նրանք արդեն կարողանում են ազատ դիտարկել այդ ճանապարհը, Ելփին գյուղի մոտով անցնող ճանապարհը, նրանք բավականին մոտեցել են, ուրեմն Արենի գյուղի հատվածին, Արենի գետի երկայնքով, ժամանակին ես այնտեղ եղել եմ 2018-ին և լավ եմ պատկերացնում, հավանաբար Զանգեզուրյան իրենց ասած միջանցքը չեն ստանում և հավանաբար ամեն ինչ չեն ստանում և փորձում են նման բաներ անել։ Ես ուզում եմ նաև կարևորել մի հանգամանք, Հայաստանի զինվորական միջին պաշտոնյաներից մեկը, ուրեմն սա ծախավեր հայտարարություն արեց, ասելով, որ Արցախից հայաստանցիները վերադառնում են նորակոչիկները և այնտեղ պրոֆեսիոնալ բանակ է լինելու և կարող են նաև հայաստանցիներ մասնակցել, և դա բնական էր, որ Ադրբեջանի դուրը ընդհանրապես չեկա, և նրանք նման քայլերի են դիմում, նման սադրանքների են դիմում։ Շատ կարևոր է նաև մեկ այլ իրականություն, որը չերևացող մասն է, դա Հայաստան-Թուրքիա գործընթացում հնարավոր ճեղքման ակնկալիքներն են, և ուշադրություն դարձրեք այն օրը, երբ որ տեղի ունեցավ Ռուբինյանի և Քլչի հերթական հանդիպումը, Ադրբեջանը Թուրքիա հետ ունի ընդամենը մեկ ցամաքային սահման Արաքս գետի վրա Նախիջևանի հատվածում, ուրեմն վկայակոչելով COVID-ը, այդ սահմանը փակեց երկու ամսով։ Այս դեպքում արդեն ոչ COVID-ը, այլ իսպանական։ Ահա, ես երբ COVID-ը նկատում եմ, համաճարակը նկատում եմ, ես ամեն ինչին արդեն COVID եմ ասում։ Կապկի ծաղիկ։ Այո, կապկի ծաղիկ։ Այդ բան հիվանդությունը, այո, փակեց, ես կարծում եմ այստեղ էլ շատ բաներ կա, այնպես որ… Սրան ավելի մանրամասն իհարկե կանրադառնանք, բայց… Ես չեմ ուզում ասել, որ հայկական, ուրեմն հայկական դիրքերը ամրանում են, ես չեմ ուզում ասել, որովհետև դրա բաները չեմ տեսնում, բայց այնուամենայնիվ որոշակի դադարից հետո Հայաստանը շնչելու հնարավորություն է ստացել, իսկ Ադրբեջանը ահավոր շտապում է, պարտադրել փաստաթուղթ, այսինքն այնինչ ստացել է իրավաբանորեն, որպեսզի ամրապնդի, և զգում է, որ ոնց որ թերինքան էլ լավ չի ստացում, և մյուս կողմից էլ Թուրքիայի նոր սահմանի բացումը, այս ամեն ինչը իհարկե նրան մտահոգում են, սա է ամբողջ խորապատկերը իմ կարծիքով։ Մտահոգում է եւս մի ինչ-որ հաճախ նաեւ իրացիոնալ ինչ-որ վախեր ունեն, հա, որովհետեւ իրականում նաև պիտի դիտարկենք հարցը, որ մի քանի շաբաթ առաջ վարչապետն իր հարցազրույցում եւս շեշտեց, որ Ալիևը հող է նախապատրաստում կամ լեգիտիմություն է նախապատրաստում միջազգային հանրության աչքի առաջ կրկին լայնածավալ պատերազմի գնալու, հա, այսինքն այդ լեգիտիմության պատրաստման պրոցեսը Ալիևի բոլոր ելույթներում են մենք իր ամբողջ այդպես հռետորաբանությունը այդ մասին է կարմիր թելով անցնում է։
Բայց վախերի մասին կարող ենք նաև դատել հենց նույն այդ հայտարարությունից, որը հայաստանյան միջավայրում ընդհանրապես որևէ այդպես ռեզոնանս չունեցավ, խոսքը վերաբերում է Սահակ Սահակյանի, որը Գենշտաբի կադրերի վարչության պետն է, առանձնապես բարձր պաշտոնյա չէ, բայց իրեն նկատի ունեի։ Այո, գիտեմ, հենց դա նկատի ունեմ, այսինքն հայտարարեց, որ Արցախում այլևս անցնում ենք պայմանագրային զինծառայության, այնտեղ նորակոչիկներ չեն լինելու առաջնագծում, ինչը իրականում շատ կարևոր փոփոխություն է, որի մասին կարծում եմ ընդհանրապես չպետք է հայտարարվեր, որը պետք է այդպես բացառապես ներքին շրջանառության տեղեկություն լիներ եւ այլն։ Սխալվել են, հայտարարել են։ Հայաստանում դա առանձնապես արձագանք չունեցավ, Ադրբեջանը դրան բավական լուրջ այդպես հիստերիկ կարելի ասել արձագանք տվեց։ Աբդուլաևան արտգործնախարարության խոսնակը միանգամից հայտարարություն արեց, որ տեսեք, Հայաստանը չի պատրաստվում գնալ խաղաղության եւ այլ եւ այլը, եւ Հասանովը պաշտպանության նախարարը խորհրդակցության ժամանակ հրամանատարության հետ արդեն հայտարարեց, որ պետք է ամեն ժոպե պատրաստ լինենք բառացի մեջ բերեմ հայկական ռևանշիստական ուժերի հարձակմանը։ Սա եւս ըստ էության նաեւ ինչ որ սադրանքի գնալու հող նախապատրաստելու բնականաբար թեմա է, բայց սրանք խոսում են նաեւ այդ վախերի մասին։ Ողջույն, իրականում այս տարածաշրջանում տեղի ունեցող հիմնական են գլոբալ զարգացումները, արտացոլանքն է շատ ավելի խոշոր գլոբալ, հենց նորմալ հակամարտությունների տվյալ դեպքում Արևմուտքի եւ Ռուսաստանի միջև հակամարտության մենք չպետք է դրա մասին մոռանանք, եւ ես կարծում եմ, որ երբ որ մենք խոսում ենք հայ-թուրքական հարաբերությունների, հա, հայ-ռուսական, ռուս-ադրբեջանական հարաբերությունների մասին, մենք կարող ենք դիտարկել այն հանգամանքը, որ վերջի շրջանում, հատկապես Մադրիդի սամիտից հետո, տեղի ունենում Թուրքիայի շարժ դեպի Արևմուտք, ավելի սերտացում հարաբերությունների Արևմուտքի հետ, որտեղ նա զիջեց շատ հարցերում Արևմուտքի ՆԱՏՕ-ի գործընկերներին, մասնավորապես Ֆինլանդիայի, Շվեդիայի ընդհանուր հարցում, եւ նույն շրջանակում նաեւ Հայաստանի հարցում, որտեղ Արևմուտքի պահանջներ, հատկապես Միացյալ Նահանգների Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումը, եւ դա միանշանակ եւ միանգամից ազդեց նաեւ Ադրբեջանի դիրքավորման եւ շարժի վրա, որտեղ Ադրբեջանը ակնհայտորեն իր տիպաբանական բոլոր հատկանիշներով մոտ է ավելի Ռուսաստանին, եւ պատահական չի նաեւ, որ արդեն սկսվել էր իդեպ Երմիչե Մադրիդը, Լավրովի հետ այցի, եթե դիտարկենք Ադրբեջան հարաբերությունների եւ դիրքորոշումների մերձեցում Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջեւ, եւ սա ընդհանուր շարունակությունը արդեն տեղ ունեցավ, եւ այն, որ փակվում է նաեւ Նախիջևանի եւ Թուրքիայի սահմանը, թեկուզ երկու ամսով հենց նույն օրը, երբ որ Քլեչնո ուրեմն Հայաստան ներկայացուցիչ Ռուբինյանը հանդիպել են, եւ որոշում էր կայացվել թեկուզ երրորդ երկրների քաղաքացիների համար բացել այդ սահմանը, ցույց է տալիս, որ սա հենց այդ գլոբալ հակամարտության ուրեմն հետևանք է, եւ եթե նույնիսկ ռիսկեր կան բավականին մեծ Հայաստանի համար, անկանխատեսելիության են պարագայում ռուս-ուկրաինական, իսկ գլոբալի մասշտաբով ռուս-արևմտյան հակամարտության առումով, ապա Ադրբեջանի համար այդ ռիսկերը շատ ավելի մեծ են, որտեղ այնտեղ բացի աշխարհակաղակական փոփոխություններից, որոնք կարող են ուղի ազդել Ադրբեջանի դիրքերի վրա արտաքին քաղաքական, աշխարհական փոփոխությունները կարող են ազդել ներքաղաքական իրավիճակի վրա Ադրբեջանում, հա։ Հայաստան ցույց տվեց, որ իր ներքաղաքական իրավիճակը բավականին կայուն է, ինքը նույնիսկ պատերազմը գործող իշխանություն, նույնիսկ պատերազմը հաղթահարեց, պարտվելուց հետո էլ ինքը մնաց իշխանության, հա։ Նույնիսկ արտաքին միջամտության այս 5-րդ Շահրասյանը ֆինանսավորելու աջակցելու արդյունքում միայնույնը հաղթեց արտահերտ պարլամենտական ընտրությունը։ Ադրբեջանում այդպես չի։ Ադրբեջանում ցանկացած լուրջ փոփոխություն, որը որ կբերի Արևմուտքի ազդեցության աճին տարածաշրջանում, Ալիևի համար մահացու վտանգ է, եւ որ դուք ասում եք իրացիոնալ վախեր ունի, այդքան էլ իրացիոնալ չի։ Ինքը լավ հասկանում է իր գլխի գալիքը, եթե այստեղ Արևմուտքը դոմինանտ դերակատարության հասնի, այստեղ նկատի ունեմ տարածաշրջանում, որտեղ ֆականայտ է, որ Բայդենի Մյունհենյան այդ հայտնի ճառից հետո, որտեղ ինքը հստակ գծեց ինչ որ պետք է անի, եւ դրա շարունակությունն էր նաեւ Ռուսաստանի հակազդեցությունը Ուկրաինայում, իսկ ինքը ասաց, որ ավտորիտար երկրներ աշխարհում չպետք է լինեն, որ այսուհետ ամբողջ աշխարհը ես բառացի եմ ցիտում, այսուհետ ամբողջ աշխարհը պետք է ապրի ժողովրդավարության մարդու իրավունքների կանոններով, նույնքան դեղ ասաց մեր կանոններով, մեր բարձր նկատի ուներ, որ թե իրենց ընտանիքի կանոններ, այլ հենց այդ կանոնները, այնպես որ բոլոր ավտոկրատները
գիտեն ինչ է լինելու, դրա համար իրենք մի պահ միավորվեցին, նույն տարածաշրջան Էրդողան, Պուտին, Ալիև այդ միավորումը ընդեմ արևմուտքի, մուտքի հարավային Կովկաս, 3+3 ձևաչափի իջենք եւ այլն, հա։ Բայց հիմա, քանի որ իրենց հիմնական հենասյունը տարածաշրջանում այդ երյակի իդեմս Պուտինի թուլանում է, հա, Ռուսաստանի, իրենք հասկանում են եւ Թուրքիան արդեն ստիպված ավելի է զիջողական արևմուտքի հանդեպ, որտեղ այդ հենասյունն է թուլանում, իսկ Ադրբեջանը ավելի զիջողական չի կարող լինել, որտեղ ինքը իշխանություն կկորցնի։ Եթե ինքը սկսի ինտեգրվել արևմուտքին, զիջել արևմուտքին շատ հարցերում, այդ թվում հայ-ադրբեջանական հարաբերությունների հարցերում, որտեղ Շարլ Միշելի միջնորդությունը ինչ էր, Ադրբեջանի այդ զիջումների սկիզբն էր, բայց կա կարմիր գիծ, որից ավել, եթե նա սկսի զիջել, ինքը արդեն կորցնում է իշխանությունը Ադրբեջանում։ Մենք այսօր արդեն տեսնում ենք արևմուտքի ճնշումը Ադրբեջանում, հա։ Այդ դժգոհությունները, այդ ուրեմն ակցիաները եւ այլն պատահական չեն, որ համընկան հենց Ադրբեջանի սերտացմանը հարաբերությունները Ռուսաստանի հետ այս վերջի շրջանում։ Այնպես որ ես կարծում եմ, որ այդ փոխկապակցվածության ֆոնի մեջ մենք պետք է դիտարկենք բոլոր այս իրադարձությունները, իսկ հայ-թուրքական սահմանի բացման այս փոքր դրվագի արդյունքում թուրք-ադրբեջանական սահմանի փակումը ինձ շատ հիշեցնում է Ցյուրիխյան արձանագրություններից հետո անմիջապես տեղի ունեցած, երբ որ էլի մենք ստորագրեցինք, թեև չվավերացրեցին այդ պրոտոկոլները, բայց Ադրբեջան դեմարշ այդ արեց փաստորեն Թուրքիային եւ սկսեց նույնիսկ գազի գների հարց առաջացավ մատակարարների սահմանապակում, սահմանի փակում, եթե չեմ սխալվում, նույնիսկ այն ինչ-որ կապերի խզում դրոշները իջեցրեցին Բաքու։ Դրոշներ, հա, ինչ-որ sense պատմություններ, տեսեք ինչքան զգայուն է Ադրբեջանը։ Բայց մի բան պետք է ասեմ, որ ի տարբերություն 10 թվականի, այս 12 տարիների ընթացքում Ադրբեջան դասեր քաղելով, որ Թուրքիան կարող է եւ այսպիսի բաներ անել, ինքը այն լոբիստական գործնությունը, որ ծավալում է Ռուսաստանում Գոդնիսանովի մնացած օլիգարխների միջոցով, Եվրոպայում շատ ծախու որոշ պարլամենտականների միջոցով, որոնց հետագայում եվրոպացիները բռնեցին եւ դատեցին, հա, հատկապես գերմանացի հետ կապգամավորների մասնակ խոսքը, ինքը նույն ծավալով, նույնիսկ ավելի սկսեց աշխատել թուրքական վերնախաղում, դուրում եւ իշխանությունների եւ ընդդիմության հետ, անհատապես ամենաառանցքային դեմքերի վրա աշխատանք էր տարում հետևողականորեն, ֆինանսապես այդ թվում շատ բաներ ֆինանսավորելով նախընտրական արշավներ եւ այլն, շատերին ուղղակի առնելով, հա, ինքը հսկայական փող դրեց թուրքական վերնախավում այդ կանխարգելելու համար նման ռիսկերը, որ հայ թուրքական հարաբերությունները հանգարց ապագայում էլի այդ նույն բարելավումը չապրեն, որը կտրուկ թուլացնի Ադրբեջանի դիրքերը, նաեւ Ռուսաստանի դիրքերը, էլեն, ասում իրենց նաեւ այդ հարցում են իրենց շահերը համընկնում։ Հայ քաղաքական մտքի քննարկումներում հետաքրքիր բան կա, միշտ ասվել է, որ իբր Ադրբեջանը խաղացող չէ եւ իբր Ադրբեջանը Թուրքիայի ձեռքին խաղալիք է։ Սա մի մոլորություն է, որը շատ տենդագին կերպով քարոզվում է, հավանաբար մտածում ենք, որ դրանով Ադրբեջանին, ինչ ասեմ, ծաղրում են, հա, որպես դուք չեն ընդունում, ասենք, նվաստացնում են Coca-Cola-ի տարիքի պատմությունը եւ նմանատիպ մանկամիտ բաներ, իրականության մեջ եւ սանորություն չէ, Ադրբեջանը կարողանում է ոչ ասել եւ Թուրքիային եւ Ռուսաստանին, ինքը ունի այդ ներուժը եւ հետեւաբար չափազանց կարեւորում եմ հայ-թուրքական հարաբերություններում որոշակի տեղաշարժ եւ դրան, տեսեք թե ինչքան նյարդային է արձագանքում Ադրբեջանը։ Հայաստան-Թուրքիա սահմանի հնարավոր բացումը անգամ երրորդ երկրների համար ես համարում եմ կարող է լինել ոչ միայն անվտանգության լրջագույն զսպող մեխանիզմ Հայաստանի համար, այլ նաեւ կարող է որոշակիորեն Հայաստանին վերադարձնել ինքնիշխանության եւ անկախության բաների այն պաշարը, որը հետևողականորեն մենք տարիների ընթացքում կորցնում ենք, եւ այստեղ մեկ ուրիշ հարցի առաջ գալիս, իսկ ինչ դիրքորոշում ունի Ռուսաստանը Թուրքիա-Հայաստան սահմանի բացման համար, հաշվի առնելով, որ թե ինչ ազդեցություն ունի Ռուսաստանը Հայաստանի վրա, ովքեր են կանգնած հայ-թուրքական սահմանին, սա էլ հարց է, համենայն դեպս ցանկալի կլինի, եթե Ռուսաստանի գիտությամբ, Ռուսաստանի դաբրոյով, նաև այսպես ասեմ, անգամ բացվի Հայաստան-Թուրքիա սահմանը եւ ադրբեջանական այս ճղաձգումը նաև սրանով կարող է պայմանավորված լինել, եւ ավելին ասեմ, ես հերոու եմ այն մտքից, որ արևմուտքը պատրաստ է մեր տարածաշրջանում լուրջ ռեսուրսներ դնել եւ անվտանգային եւ մյուս ոլորտներում, հա, Հովսեփը մի քիչ ավելի լավ բան ներկայացրեց, ավելի լուսավոր ներկայացրեց, ես համաձայն չեմ այդ տեսակետի հետ, բայց միանշանակորեն համաձայն եմ, որ
Turcia-Hayastan sahmani batsumă ambogjovin k'phokhi mer taratsashrjanum ujeri havasarakshrutyunə yev hokhebanutyunə yev motetsumnerə yev ankalumnerə yev ankam mi kich k'thetevatsni Hayastani kakhvatsutyunə Rusastanits chapazants karevor e sa yev zarmanali e vor Hayastanum el kan shat ujer voronk demen Turcia-Hayastan sahmani basman iharke nranq bolorovin ayl patjarabanutyam en denkan haskanali Azerbaijan-a, bats aystegh yes unem nranc et hamazayin chlinel, sa ayn pahn e, vor ete menk mer kogmits dzakhogum lini Turcia-Hayastan sahmani batsman, apa nuin ayn ujere voronk aysor demen sahmani batsmana, mek tari kam 5 tari heto yerani en talu aysorvan. Եվ մեղադրելու են իշխանություններին, որ ժամանակին չբացատրեց։ Այո, մեղադրելու են իշխանություններին։ Ես գիտեմ կարևոր շատ զգայուն թեմայի մասին Համաձայն եմ հեռանկարի տեսանկյունից, հա, այսինքն որ այո, երբ կբացվի, իրապես կբացվի սահմանը։ Մենք այսօր չենք խոսում սահմանի բացման մասին, այստեղ խոսվում է որոշակի անցակետերի բացման մասին, սրանք պիտի հստակ տարբերակենք, կարծում եմ, բայց այնուամենայնիվ այս պահին գոնե գոյություն ունեցող պրոցեսը, որ վստահ չեմ, թե երբ իրականություն կդառնա, չնայած ասվում է էլի այդպես բան, հա, հնարավորինս սեղմ ժամկետներում, նախկինում էլ ասվում էր ողջամիտ ժամկետներում, եթե հիշում եք 2009-ին, այսինքն այս որոշակյության բացակայությունը կրկին խնդրահարույց է, բայց երրորդ երկրների համար է, երրորդ երկրների քաղաքացիների համար է բացվում, այստեղ կան ռիսկեր, այստեղ կան եւ այդ ռիսկերը պիտի հստակ իսկապես հաշվարկվեն, հա, այստեղ կա ռիսկ նաեւ գոնե թուրքագետ մասնագետները հենց այդ ռիսկերի մասին են նաև խոսում Թուրքիայից ահռելի քանակության գուցե փախստականների ներհոսք Հայաստան, հա, այսինքն այստեղ մենք պիտի կահավորենք այդ ամբողջ անցակետերը, մենք հսկական նաև դրա համար ռեսուրսներ պիտի գտնենք, ենթադրում եմ, որ կլինի նաև այս դեպքում արևմուտքի աջակցություն այդ ամբողջ տեխնիկական հարցերը լուծելու, բայց նաև մասնագետների պատրաստում, արդյոք օրինակ հարց է այդ անցակետում, սահմանի բացում ասածը ինձ համար մի քիչ շատ ավելի լայն է, մենք անցակետ ենք ընդհանրապես բացում, արդյոք այդ անցակետում նաև տեղեկատվության փոխանակման ինչ-որ ամբողջական համակարգ գործելու է թե ոչ, հա, այսինքն հանցագործությունների տեսանկյունից եմ սա ասում, այսինքն խնդիրները եւ ռիսկերը իսկապես չափազանց շատ են գոնե այս փուլում, բայց որ դա իսկ այո հեռանկար կարող է բացել եւ ճանապարհ կարող է դառնալ մեզ համար կախվածությունը նաեւ Ռուսաստանից փոքրինչ մեղմելու, համաձայն եմ, եւ այո համաձայն եմ, որ սա պիտի կոմունիկացվի անպայման ռուսական կողմի հետ եւ կարծում եմ բոլորովին պատահական չի, որ Պուտինի հետ հենց վարչապետի նախաձեռնությամբ զրույց է տեղի ունեցել, եւ այս ամբողջ պրոցեսի մասին է ենթադրաբար գոնե այնինչ հրապարակային է։ Բայց վերադառնալով նորից հայ-թուրքական այս հարաբերություններին, Ադրբեջանը սա այդպես ուղակի չի ներում, հասկանալի է, որ այստեղ ծայրահեղստեության քայլի է գնացել, որովհետեւ փակել է Թուրքիայի հետ իր միակ ցամաքային սահմանը։ Ինչ նյարդային այս դրսևորումները, ինչի կարող են հանգեցնել, հա, այսինքն Հովսեփ շատ կարևոր մի բան ասեց, ռուս-թուրքական որոշակի մերձեցում ենք տեսնում եւ դա Լավրովի հայտարարությունը, ռուս-ադրբեջանական ներողություն, Լավրովի հայտարարություններից կարող ենք դատել, հա, մի քանի շաբաթ առաջ Բայրամովի հետ համատեղ ասուլիսի ժամանակ, ըստ էության հենց սրա մասին էի նաև ասում, որ Ալիևը ևս լեգիտիմության որոշակի հող է նախապատրաստում, չնայած գուցե անգամ դրա կարիքն էլ չունի, որովհետև նախորդը ներել են, հիմա հաջորդն է ներվում, բայց Լավրովի խոսքերով ըստ էության արդարացվում էր Ադրբեջանի զինված խնդիրները լուծելու այս մոտեցումը։
ըստ էության արդարացվում էր, հա, որովհետև ասվում էր, դե տասնյակ տարիներ բանակցությունների արդյունք չտվեցին, այսինքն մնում էր ուղիղ ասվել, դե այլ տարբերակ չէին թողնել, թողել Ադրբեջանը։ Դե 14 թվականից Լավրովը նաև մեզ էր ասում դա։ Եվ որ առաջին անգամ Լավրովը 2014-ի հոկտեմբերին եւ արտահոսք եւ ավեն ժամանակ շատ լավ եմ հիշում, եւ ռուսական մամուլում եւ հայկական մամուլում ուղղակի ասեց, որ հայերը պետք է ուրեմն Լավրովի պլանն իրականացնեն, որը գրեթե նույնն էր, ինչ որ ասենք մադրիդյան փաստաթուղթը, մի կարևոր նրբերանգ կար, դե նրբերանգ չէր, նույնը չէր, իհարկե, դե ռուսական խաղապահների պահներ այդտեղ մեծ տարբերություն, եւ կարգավիճակի բացառում, այսինքն որը դե մադրիդյանն էր կարգավիճակը բացառում, այնպես չէ, որ մադրիդյանը հստակեցնում էր, հիմա չեմ ուզում դրա մեջ այդ մանրամասնի մեջ, միջանկյալ կարգավիճակը կար, այո, դե միջանկյալ կարգավիճակն էլ է վիճելի բան, դրան չեմ ուզում անդրադառնամ, այլ նրան, որ ռուսները հստակ ասում են, որ դուք պետք է դուրս գաք ադրբեջանական տարածներից։ Դա մեզ ասվել է 14 թվականին, հետո ասվել է 15-ին, հետո եղել է 16 ապրիլյան պատերազմը, հետո Սերժ Սարգսյանը կանգնեցրել է այդ պատերազմը պայմանով, որ իրականացնելու է իր խոստումը, որ այո, ու պիտի հանի, հետո անհասկանալի կերպով տեղի ունենում Սասնա ծրերի ապստամբությունը, հետո Սերժ Սարգսյանի ժամանակ է շամ, եւ այսպես շարունակվում է, գալիս է հասնում միջև 2020 թվականի պատերազմը սկսում, այսինքն ռուսների այս կեցվածքը բացարձակապես նորություն չէ, նրանք պարզ տեքստով Հայաստանին ասել են, որ դուք պետք է դուրս գաք 5+2 սկզբունքով, բայց դեռ մի մեծ տարբերություն կա, խոսքը գնում է Հայաստանի վրա արդեն հարձակման մասին, հա, Ադրբեջանի վտանգը, իհարկե մեծ տարբերություն կա, այո, մեծ տարբերություն կա, եթե այո, եթե մեկ բան եմ ավելացնեմ, եւ հուսեպ կշարունակեմ, եւ եթե Ադրբեջանը հարձակվելու է այս անգամ, չէ, ինքը դժվար թե հարցակվի Արցախի մնացած մասի վրա, որտեղ դա նշանակում է հարցակում ռուս խաղապահների, այսինքն Ռուսաստանի վրա, իսկ եթե հարցակվում է Հայաստանի վրա, դա նշանակում է, որ առնվազը դրան լռելիային համաձայնություն է տվել Ռուսաստանը եւ դրան դեմ չէ Թուրքիան, մնացած բոլոր խաղացողները Այս խաղի մեջ չկան, ցավոք չկան, ինչքան էլ որ մենք ակնկալենք արևմուտքի օգնություն եւ այլն, այս խաղի մեջ չկան նրանք։ Ուղղակի բացակայում անընդհատ եվրամիության դեսպանների, դեսպանի եվրամիության դեսպանի, եվրամիության երկրների դեսպանների եւ ԱՄՆ դեսպանի այցելությունները թերևս հենց այդ մեսիջն են ուղերցնեն Ադրբեջանին, որ սա սահման է եւ մենք չենք հանդուրժելու։ Ես հույս ունեմ, տեսեք, բավականին մեծ ազդեցություն ունի արևմուտքը Ադրբեջանի վրա, դա թերագնահատել պետք չի, եւ այն, որ 20 թվականին Ադրբեջանը իրեն թույլ տվեց արձակվել Արցախի վրա, ոչ թե նրա պատճառով էր արևմուտքի ազդեցությունն էր թույլ, այլ նրա պատճառով էր, ես դրա մասին բազմիցս խոսել եմ, որ Տրամփը նույն այդ լռելյան համաձայնությունը, որը որ հիմա պետք է Պուտինը տա, չնայած ես կարծում եմ, որ առաջարկ են իսկ եղել ոչ թե համաձայնություն Ռուսաստանի կողմից, Տրամփը տվել էր այդ համաձայնությունը, թեկուզ լռելյան, եւ մենք տեսանք դա Միացյալ Նահանգների վարկածից։ Հիմա նորից չվերադառնանք թե դրտապաճառները որն էր Իրանի հետ կապը, հարցընտրությունների հետ կապը եւ այլն, այդ փնջուկը օգտագործեցին Էրդողանն ու Պուտինը Ամերիկայից այդ թույլատվությունը կորզելու, հա, որպեսզի Ադրբեջանը իրենց այդ իմաստով կրծեր, ուրեմն գործընկերը հարցակվի։ Այս դեպքում չկա թույլատվություն արևմուտքից։ Եվ ես ես ավելին ասեմ, անցած աշնանը նոյեմբերյան դեպքերից հետո արդեն կար ինֆորմացիա Հայաստանում, ես որքան որ ես տեղակ եմ, որ Գարնանը Ադրբեջանը պատրաստվում է հարձակում ընդ որում Սյունիքի ուղղությամբ, եւ Հայաստանի շարժը դեպի արևմուտք, այդ թվում Շարլ Միշելի միջնորդության շրջանակներում ավելի ակտիվ գործունեությունը, մյուս երկրների հետ, Լիտվայի, Լեհաստանի, Գերմանիայի հետ ավելի ակտիվ շփումները եւ համագործակցության դաշտի բացումը, Միացյալ Նահանգների հետ եւ այլն, բերեցին նրան, որ արևմուտքի ճնշումը մեծացավ Ադրբեջանի վրա եւ կանխեց Գարնանային այդ հարցակում, որ դա ցույց է տալիս, որ միայն Ռուսաստանի թուլացությունը բավարար չի Ադրբեջանի համար։ Մանավանդ հիմա այլ եմ ասում, երբ որ Ռուսաստանը թուլանում է եւ Ադրբեջանի համար այդ կամուրջը դեպի արևմուտք այրելը ինքնասպանության պես է Ալիևի համար։ Ինքը դեռ հույս ունի, որ նույնիսկ եթե Ռուսաստանը տապալվի, ինքը ինչ որ ձևով լեզու կկարողանա գտնի արևմուտքի հետ, բայց իհարկե ամեն ինչ անում է, որ Ռուսաստանի հետ այդ կապը ամուր մնա եւ հիմա այդ օգտագործի եթե հնարավորություն է Ռուսաստանի թեկուզ այս թուլացող կայսրության անձեռաց հնարավորությունները։ Այնպես որ ես չեմ կարծում, որ նույնիսկ եթե Թուրքիան համաձայնվի, իսկ այս պահին պարզել չի Թուրքիան համաձայնությունը ինչ է, համաձայնությունը դինայ վաճակցություն նշանակի, հա, այս պահին ես բացառում եմ, որ նման աշխարհակահաղական պայմաններում, երբ որ Թուրքիան մերձանում է արևմուտքի հետ
նույնիսկ ինչ որ իմաստով ենթարկվում է որոշ պահանջների արեմուտքի հայ-թուրքական հարաբերությունների մասով, որտեղ եմ ասում, ինքը շատ այնպես մեծ ցանկություն չունի Հայաստանի հետ հարաբերությունները բարելավելու, կարիք էլ առանձնապես չունի, բայց դա արվում է ճնշման ներքո արեմուտքի, հատկապես Միացյալ Նահանգների։ Այս պայմաններում Թուրքիայի այսպես աջակցությունն էլ, հա, եթե լրրեան համաձայնությունը Ադրբեջանի համար կարծում եմ այդքան կարևոր չի Թուրքիայի, Թուրքիայի աջակցությունն է պետք նման պատերազմի համար։ Էնպես որ նույնիսկ եթե Ռուսաստանը իր դեմքը կորցնելու գնով, որտեղ պարզ է, չէ, հապք արդեն չի լինի պարզապես, եթե Ադրբեջանը բացահայտ հարձակվի Հայաստանի վրա, այսինքն հապքի վրա, եւ հապքը ի դեմս Ռուսաստանի չարձագանքի, նշանակում է խաչ քաշել միանգամից հապքի վրա։ Եղավ այդ հարձակումը, դիմեցինք, մեկ ամիս սպասեցինք, պատասխանը այն էր, որ դեսանտային։ Անցած տարի, այնպես որ անցած տարի նոյեմբերին եւ դրանից առաջ։ Այնպես որ Հայաստանի շարժը դեպի արևմուտք ինքնին արդեն կանխեց գարնանը այդ հարցակում, եւ ես կարծում եմ ավելի քիչ հավանական դարձեց նաեւ մոտ ապագայում։ Ուրիշ հարց է, որ նաեւ մենք այլ ուղություններով պետք է աշխատենք, հա, դիվերսիֆիկացնելու, եւ գալով ձեր նախորդ հարցին, այդ թուրքական սահմանի բացումը ինչով է կարեւոր։ Մենք չենք խոսում նաեւ բեռնափոխադրումների մասին, ախր ինքնաօթային բեռնափոխադրում ուղիղ կապը չէ Թուրքիայի հետ, որոշվեց նաեւ ոչ միայն երրորդ երկրների քաղաքացիների հետ։ Եվ այդ բեռնափոխադրումների հաջորդ քայլը կարող է լինել երկաթգծային բեռնափոխադրումները, այսինքն ոչ քաղաքացիների համար, բայց բեռների համար, որոնք այսօր մեկ է Վրաստանի միջոցով գնում գալիս են։ Եվ դա նշանակում է, որ մենք ալտերնատիվ ճանապար ենք ստանում Լարսին, եւ այդ Լարսի թակարդը, կոպիտ ասած, որով մենք անթադ խնդիր է առաջացնում մեր համար, եւ ընդ որում այդ խնդիրը ոչ միայն աշխարհագրական եւ ֆիզիկական պատճառներով կարող է լինել, հա, այնտեղ սողանցքներ եւ այլն եւ այլն, այլ ուղղակի Ռուսաստանի հանդեպ սանկցիաների, Ռուսաստանի վատ վիճակի, հազար ու մի, Ռուսաստան ինքը խնդիր է արդեն դարձել, եւ մենք անգամ Վրաստանը կարող է փակել հաշվի առնելով, որ ինքը կորցնելու է Հայաստանով տրանզիտ, այստեղ Վրաստանն էլ կարող է դերակատարություն։ Հազար ու մի բան կարող է լինել, տեսեք, նա լաստանավային կապ Ռուսաստանի հետ այսօր նույնիսկ չի ստացվում, ինչի, որտեղ սանկցիաների խնդիր կա, եւ այդ հոլանդական ընկերությունը, որ դա ապահովեր, ասում է, չի ստացվում այդ լաստանավ, հա։ Այսինքն մենք ուզենք թե չուզենք պետք է այդ ճանապարհը դեպի Եվրոպա, դեպի մեծ շուկաներ բացենք, իսկ այդ Վրաստանի միջոցով թողելը դա, որ էլի լաստանավային կապի արդեն այն դեպքում կամ նավերի կապը Սևսովով դեպի Եվրոպա շատ ավելի թանկ է նստում եւ այլն, խնդիրներ է առաջանում եւ միակ ճանապարհն է։ Իսկ Թուրքիայով, եթե ճանապարհը բեռնափոխադրումներով բացվի, դա լրջագույն իրոք աշխարհակաղակական բալանսի փոփոխության կբերի տարածաշրջանում, այդտեղ Հայաստանի տնտեսության համար այդ վտանգների, ռիսկերի կառավարման միակ տարբերակն է Ռուսաստանի հետ կապված ռիսկերի։ Ինչ վերաբերում է գայլը ձեր հարցին, որ կապված, որ մտահոգ են, որ թուրքական ապրանքները կա դեռ ժամանակը, չի քրքին հարց կամ, բայց երբ է ժամանակը գալու։ Եվ ես ինչ մանկամիտ միջոց, ասում եմ Հայաստանը դեռ պատրաստ չի։ Իսկ երբ է պատրաստ լինել։ Կարող ես այնպես լինի, որ ընդհանրապես մենք պատրաստ չլինենք։ Այդ նույն ձևով թուրքական ապրանքների մաքսային կարգավորումներով, օրենսդրական որոշ փոփոխություններով կարելի է կառավարել։ Նույնը կարելի ասել, իսկ գուցե Իրանի սահմանն էլ փակենք, որ իրանական ապրանքները, սա շատ ռոպագանդիստական եւ մանկամիտ դիրքորոշում, եւ խոսում է գիտեք ինչի մասին, որ մենք պետությունը, պետականությունը լուրջ չենք ընդունում։ Սահմանը եւ լավ բանի համար է եւ վատ բանի համար է։ Սահմանով դու կարող ես, ինչ ասեմ, մաքսանենգությունը իրականացնել, բայց կարող ես նորմալ սահման ունենալ, այսինքն պետությունը, եթե failed state չէ, այսինքն ձախողված պետություն չէ, պարզա որ ինքը պետք է կարողանա այս ամեն ինչ կարողանալ, ինչ է նշանակում թուրքական լոլիկը կներխուժի հայկական շուկա։ Մաքսը բարձրացրեք, չի ներխուժի։ Իհարկե, հազար ու մի ձև կա։ Պրոտեկցիոնալ քաղաքականություն վարելու դեպքում իսկապես։ Սա ես կարծում եմ սրատակ թաքնված են մարդկանց ցանկությունը, որոնք ընդհանրապես դեմ են Թուրքիայի սահմանի բացմանը, հաշվի առնելով իրենց քաղաքական օրակարգերը։ Սա է ամբողջը։ Եվ իրենց չէ, ռուսական, որոնց իրենք սպասարկում են։ Ըստ էության, այո, հենց սա է։ Հաթուզ, բայց ուզում եմ ավելի դառնալ մեկ այլ հարցի։ 540-ը, որ գոռում էր առանց Թուրքի Հայաստան, դա հենց ռուսական պլանն է հայ-թուրքական հարաբերությունների կարգարում թույլ չտալու, որտեղ հենց թույլ տրվեց իր ազդեցությունը Հայաստանում վերանում է։ Եվ դա նաև ուղիղ ազդեցությունն է եւ վնասը Հագայի դատարանում մեր հայցի, այսինքն որը եւս կարող է ծառայեցվել այլ նպատակների, բայց մի հարցի եւս անդրադառնանք եւ փորձենք այսօր եզրափակվել, արդյոք Ադրբեջանի այս ճղաձգումները, որոնք տեսել ենք 2009-ին, ազդեցությունը նաև եւ որոշակի այդպես սահմանափակումը Թուրքիայի հետ հարաբերությունների, Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացում կարող է իսկապես լրջագույն
դրսևորումներ ստանալ։ Դե կարող է, բայց ես միշտ այն բանն եմ, ես այն միշտ ընկալումն ունեմ, որ երբ որ Թուրքիան չի ուզում բացել սահմանը, միշտ ինքը Ադրբեջանի վրա է գցում, որ իր վրա ճնշումներ չլինեն։ Այսինքն, եթե Թուրքիայի քաղաքական իշխանությունը Էրդողանի գլխավորությամբ որոշում կայացնի, որ սահմանը բացում է, 1000 ադրբեջաներ լինի, ոչինչ չի կարողանալ։ Բայց եթե ինքը չուզենա բացի, բնականը ասելու է մեր եղբայր ադրբեջանցին։ Կարծում եք, որ դա էներգետիկ ախվացություն որոշակի ունի։ Իհարկե ունի, ես կրկնում եմ, Ադրբեջանը լուրջ պետություն է, լուրջ ազդեցություն ունի, ես դա չեմ բանանում, բայց Թուրքիան, բերեք, եկեք մի հատ քարտեզը նայեք, Թուրքիայի դիրքը, Թուրքիայի կապերը, Արևմուտքի հետ նրա հարաբերությունները, ՆԱՏՕ-ի անդամ լինելը, Ռուսաստանի հետ հարաբերությունները, Աֆրիկայում ինչ էր անում, Մերձավորաղերքում ինչ էր անում, Սիրիայում ինչ էր անում, եւ պարզ կլինի, որ Թուրքիան մեր տարածաշրջանի ամենահզոր պետությունն է ըստ էության, նկատի ունեմ, այսինքն մերձավոր միջին արևելյան այս հատվածում, Կովկասում, հետեւաբար նա կարող է գնալ այդ քայլին։ Իսկ եթե չի գնում այդ քայլին, իհարկե, էլի բանը մեղքը գցելու է իր փոքր եղբոր, այսպես ասեմ, անհամաձայնությանը։ Իմիջալս ես չէի չափազանցնի նաև էներգետիկ կապակցությունը Ադրբեջանից, որտեղ ինքը գազային ալտերնատիվ ունի շատ մեծ Ռուսաստանից, սանկցիաները չի միացել, հանգիստ կարող է այդ գազային բան ծավալները ավելացնել, եթե հանգարտ Ադրբեջանը որոշի ուրեմն համանապակել այդ մատակարարը։ Իմիջալս ես չեմ, նաև Իրանից կարող է դա փոխհատուցել, Իրանի հետ էլ ինքը ունի լուրջ ինֆրակառույցները չկան, որ Իրանից ստանալու համար։ Բայց այդ ուղղությամբ աշխատում են եւ բոլորովին պատահական չեմ համարում, որ հենց վերջին օրերին Թուրքիայում Թուրքիան հայտարարեց, որ նավթային որոշակի պաշարներ է գտել եւ այդ ուղությամբ սկսել է աշխատել։ Գուցե հենց նաեւ որոշակի ուղերձեր, որ մենք կարող ենք լինել նաեւ նավթ արտահանող եւ նավթ վերամշակող երկիր։ Ես ներողություն եմ խնդրում, նաեւ ուզում եմ անդրադառնալ ձեր այն ինֆորմացիային, որ այստեղ մտահոգություն կա, որ կարող է փախստականները Թուրքիայից, այսինքն երրորդ երկրների փախստականների մասին խոսքը։ Հիմնականում Սիրիայից հասկանալի, որտեղ 4 միլիոնից ավելի է։ Մենք կամ մուտք գործեն Հայաստան, այստեղ պետք է տարբերակել ապօրինի ներգաղթը օրինական ներգաղթի հետ։ Ապօրինի ներգաղթին ոչինչ չի խանգարում հիմա էլ, հա, եթե այդպիսի սահմանափակումներ չդրվեն, հա, ուղղակի թողեն սահմանները չհսկեն, ասենք ինչ որ ոչ թե անցակետերով, այլ կողքի ինչ որ շրջանցիկ ճանապարհներով գանձվեն, չգիտես ինչի դա տեղի չունենում։ Երկրորդը օրինականն է։ Օրինական դեպքում, եթե դա իրոք փախստական է, այսինքն ապացուցի, որ ինքը պատերազմի զոհ է եւ այլն, Հայաստան չի էլ կարող չընդունել իրականում, ոնց որ բազմաթիվ դեպքեր եղել են արդեն, մենք ՄԱԿ-ի կոնվենցիա ենք ստորագրել, որ փախստական է դիապաստան տահոգություն, այսինքն Հայաստանը հատկապես մենք ինքներս ունենք ահռելի դեռևս գոնե մի քանի տասնյակ հազար Արցախից դեռ փախստականներ, ու փախստականի կարգավիճակ չունեն, բայց Հայաստանում են բնակվում մարդիկ, որոնց բեռը պետության վրա է եւ պետությունը այո պարտավոր է դեռ հələ բավական քիչ է վճարում եւ բնակության համար եւ իրենց առողջության համար։ Բայց այսօր կարող էր այդ ներգաղթել օրինական, բայց Հայաստանը իր վիճակի կլինի հավելյալ փախստականության որոշակի բեռ այն դեպքում, երբ Եվրամիությունը 4 միլիարդից ավելի դոլար է, եվրո է արդեն տվել Թուրքիային փախստականներին ապահովելու համար, միշտ չի էլ ապահովվում։ Լավ պետությունը կարողանա օգտվել նաև։ Ես դրանից ես չեմ տեսնում։ Լավ պետությունը կարողանա նաև դրանից օգտվել եւ ֆինանսներից օգտվել եւ նաեւ հավելյալ քաղաքական բաներ ձեռք բերել։ Դրանից պետք չի վախենալ։ Այստեղ մի տարբերություն է առկա, որ այլևս կարծես թե Եվրամիությունը առանձնապես մտահոգ չի Սիրիայի փախստականների, որտեղ ստեղության արդարացիորեն մի քանի միլիարդ արդեն տվել են դրա համար Թուրքիային, թե ոնց է դա ծախսել արդեն իրենց ազատ փողեր շատ կան եւ այդ փողերը կարելի է բերել։ Ամբողջ իր ռեսուրսը դնում է Ուկրաինայի, էլի կրկին 100 հազարավոր, մի քանի միլիոն արդեն փախստականների վրա։ Ինչևէ, ժամանակը ցավոք սպառվեց, ես հիշեցնեմ, որ քաղաքական շաբաթներ եթերում եւ այսօր քննարկում ենք քաղաքական իրադարձությունները։